Բարև ձեզ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք շարունակում ենք քննարկել մեր գիտությանը կրթությանը վերաբերող տարբեր խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք աջակիցներ հասարակական կազմակերպության հիմնադիր եւ մանկավարժական գիտությունների տեխնացու Անի Մանուկյանին, անի շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մենք ավելի քան 1 տարի առաջ այստեղ հանդիպել եւ զրուցել ենք Արմատ եւ Ծիլ ծրագրի մասին, որի նախաձեռնողն եք դուք, բայց այն ժամանակ դեռ նոր էր մեկնարկել, ընդամենը 4 դպրոցի է մասնակցությամբ, որքան ես գիտեմ, հիմա այդ թիվը շատ online-վել է, եւ առհասարակ հետաքրքիր է, թե ինչ ծավալներ ընդունեց այդ ծրագիրը եւ այսօր ուր ենք հասել։ Շնորհակալ եմ շատ եւս մեկ անգամ հրավերի համար։ Ասեմ, որ սա նախնական ծրագիր էր, նախաձեռնություն էր, որ իրականացվեց իմ կողմից։ Ամբողջ այս գաղափարը բխեց հաղթեցին ապրելով գրքի լույս տեսնելուց հետո, երբ իմ մոտ հարց առաջացավ, թե որքանով ենք մենք տեղեկացված մեր արմատներից եւ ինչու հենց Թիրախը եղավ դպրոցը, ոչ ենթադրենք համալսարանը, որովհետեւ կարծում եմ, որ համալսարանում արդեն ինչ-որ ձևով ձևավորված են մարդիկ, իսկ ինչ վերաբերում է դպրոցներին, դեռևս կարող ենք մի փոքր ուղղորդել, դեպի հետաքրքրություն ստեղծել դեպի իրենց արմատները։ Առաջին տարում մասնակցեց 9 դպրոց, նախնական 7 դպրոցներ էին, քանի որ արդեն ասեցի դա նախնական էր, ես իմ առաջ դրեցի նպատակ, որ կհանդիպեմ հիմնականում արվարձանային պետական դպրոցներում հանդիպումներ կունենամ, ունեցա, շնորհակալ եմ շատ բոլորին, որտեվ եթե այդ դպրոցները չլինեին, նախագիծը թափ չէր հավաքի եւ չէր ունենա այն, ինչ որ ամեն դեպքում մենք այսօր ունենք կրկնակի թիվ, այս տարի ունեցանք։ Եվ հետո մեզ միացան արդեն եւս 2 դպրոցներ, որոնք մտած չէին նախնական ծրագրի մեջ։ Դա Շիրակացի Ճեմարանից մեկ ներկայացուցիչ եւ Չարենցավանից։ Այս տարի մենք ունեցանք 15 դպրոց, 14 դպրոց կներեք, եւ շատ ուրախ եմ, որ մեզ միացան նաեւ մարզերից, որ այս տարվա մեր նպատակներից մեկն էր։ Մեզ միացան Տավուշի մարզից, Կոտայքի մարզից, Արմավիրի մարզից դպրոցներ, եւ ընդհանուր թվով 31 աշակերտ այս տարի մասնակցեց, իսկ անցած տարի մասնակցում էր 28 աշակերտ։ Անի ջան, կներեք, դուք խոսքի սկզբում ասացիք, որ միտքը հղացակ, հա, հաղթեցին ապրելով գրքից հետո, ինչ գիրք եք ուզեի, մի քանի բառով այդ գրքի մասին ասեք, որպեսզի մեր հերթատողի իմ պատկերացնել այդ կապը, ինչից ինչ բխեց։ Գիրքը շատ անձնական է, քանի որ մորական կողմից տատիկ պապիկս մեծացել են ամերիկյան որբանոցներում, Ալեքսանդրապոլի, Գյումրվա, և ես իմ անձնական հետազոտություններ անելու ընթացքում իմ շուրջը հավաքեցի 34 ժառանգների, հիմնականում կանանց, ովքեր պատմեցին իրենց մայրիկների կամ տատիկների։ Այդ որբանոցում մեծացածների ժառանգների։ Իհարկե, երեք մեծ որբանոցներում ամերիկյան, Պոլիգոն, Սևերսկի Պոստ եւ Կազաչի Պոստ որբանոցներն են, եւ ունեցա պատմություններ Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Արգենտինայից, Ռուսաստանի Դաշնությունից, եւ մեծ թիվ կազմեցին նաեւ գյումրեցի կանայք, քանի որ որբանոցները գտնվում են Գյումրիում։ Դուք հրատարակեցիք ըստ էության 30 Գյումրիում հանգրվանած որբերից 34-ի, հա, 34 աղջիկների, որբ աղջիկների, այո։ Բայց ես կան գիտեմ, Պոլիգոնը եղել է միայն տղամարդ տղաների։ Հետաքրքիր, շատ հետաքրքիր հարց եք տալիս, որտեվ դա էլ իմ համար դեռևս հարց է, որովհետեւ տատիկս մեծացել է Պոլիգոնում, որտեղ իր հանդիպել է պապիկիս։ Այստեղ մի տեսակ հակադրություն է լինում եւ այդ մասը կարծես թե մի քիչ դեռևս շատ ուսումնասիրված չի, քանի որ այդ նույն տրամաբանությամբ ասվում է, որ Կազաչի Պոստն էլ միայն աղջիկների համար է եղել, բայց կան դեպքեր, կան վկայություններ, որ տղաներ են այնտեղ եղել, այնպես որ սա միանշանակ չեն կարող ասել, ամեն դեպքում կարծում եմ, որ դեռևս ուսումնասիրելու առիթ կա այստեղ հասկանալու համար։ Անի լավ, ես այդպես հասկացա, երբ որ դուք հրատարակեցիք այդ գիրքը, այսքան որբանոցում մեծացած 34, հա, որբերի անծնող մնացած, հա, ցեղասպանության տարիներին անծնող մնացած երեխաների հետագա ճակատագիրը, կյանքը, այդտեղից միտք հղացավ, քաջալերել, որպիսի ուսումնասիրեն իրենց արմատները, շատ քաջալերել, որպիսի ուսումնասիրեն իրենք նույնպես իրենց, հա, ու իրենց արմատները։
Ու եւ այդտեղից ծնվեց։ Այդտեղից ծնվեց, այո, պարզապես գաղափար ինձ մոտ առաջացավ, իսկ ինչքանով են մեր աշակերտները միջին եւ ավագ դպրոցի տեղեկացված իրենց արմատներից։ Ընդհանրապես իրենց հետ ակրկրում է դա, թե ոչ։ Եվ հատկապես այսօր դա շատ կարևոր բան է, ես մտածում եմ, որ այս գլոբալիզացիայի, այս անվերջանալի, հա, այդ առաջընթացի մեջ մի փոքր հետ նայելը, ծանոթանալը արմատներին, իմանալ, թե ովքեր են եղել նախնիները, որտեղից են գալիս եւ ուր են գնում, ինքնության պահպանման կարևոր բաղադրիչ է եւ այդ իմաստով շատ կարևոր գործ է կանում։ Գիտեք, արմատ եւ ծիլը իրականում ոչ միայն ինքնության պահպանության խնդիր է, որը շատ-շատ կարևորում, այլ նաեւ հետաքրքիր մի այսպիսի նախագիծ է, որով ուսումնասիրելով ընտանիքի պատմություն, աշակերտը հետաքրքրվում է նաեւ իր սեփական երկրի պատմությամբ։ Բերեք խոստովանենք, որ հիմա աշակերտներին շատ դժվար է բերել պատմության դաշտ, որովհետեւ կան շատ այլ աղբյուրներ, հետաքրքրություններ եւ այլն եւ այլն, եւ շատ ժամանակ աշակերտներին դա չի հետաքրքրում, որտեղից ինչ եւ ինչու պետք է պատմություն սովորի։ Իսկ եթե աշակերտը կարողանա հայ ժողովրդի պատմությունը դիտարկել իր ընտանիքի պատմությունից բխելով, ինձ թվում է, որ դա էլ ավելի հետաքրքրություն կստեղծի եւ ավելի կհետաքրքրվեն ոչ միայն ընտանիքի պատմությամբ, այլ նաեւ իրեն ժողովրդի պատմությամբ, որտեղ պատմության, այսպես ասած, ընտանիքի պատմությունը փոխկապակցված է ընդհանուր պատմության հետ։ Այո, ու եթե գիտեք ինչ, նույնիսկ դա ակամա ստացվող բան պիտի լինի, որտեղ եթե դու հետ ես գնում, նայում ես ընտադրենք պապըդ կամ հայրդ կամ պապիդ հայրը կամ պապիդ պապը, հա, անպայման դու գնում ես դեպի պետու։ Հիմա ենթադրենք, թե եթե որևէ մեկը նրանց, հա, այդ ժառանգական կապի մեջ որևէ մեկը առնչվել է, հա, այդպես ցեղասպանության հետ կամ զոհեղել կամ ինչ ասեմ, այդպես տեսել է այդ բանը, վերապրած է, այո, վերապրած է եղել ի վերջո, ուզես թե չուզես, ակամա դու մտնում ես պատմության մանրամասների մեջ, մտնում ես պատմության խորքերը։ Այդ առումով շատ եմ կարևորում, նաև կարևորում եմ այն, որ սա միջառարկայական նախագիծ է նաև, որովհետև սա միայն զուտ պատմության մասին չէ, սա նաև աշխարհագրության մասին է, սա հասարակագիտության մասին է, սա մշակութաբանության մասին է, եւ երբ աշակերտներն ուսումնասիրում են իրենց արմատներ, բնականաբար բախվում են տարատեսակ մշակութային երևույթների հետ, ենթադրենք երկի, որ պապը կարող է հարցազրույցի ժամանակ ենթադրենք պապը երգումը, եւ այդ երգն էլ կարող է շատ հետաքրքիր բաղկացուցիչ մաս դառնալ, հետաքրքրություն ստեղծել, որ ավելի խորանաս, հասկանաս մարդկանց մշակույթ, ինչպես են ապրել, ինչ նիստուկաց են ունեցել եւ այլն եւ այլն։ Եվ ամենակարևորներից մեկը, որ այսօրվա դրությամբ դպրոցներում պարտադիր պայման է նախագծային աշխատանք իրականացնել, իսկ սա լավագույն նիստվում է, որ նախագծային աշխատանք կարող է ծառայել միջառարկայական, այսպես ասած, հետազոտություն անելու, եւ իմ համար ամենակարևոր բաղադրիչը, կարևորությունը այս ծրագրի այն է, որ մեր աշակերտները քայլ առ քայլ, թեկուզ փոքր քայլերով, բայց կարողանան հասկանալ, ինչ ազել է հետազոտություն կատարելը, որտեղ դա իրականում կարծում եմ, որ շատ մեծ բաց է մեր դպրոցներում, դա նաև բաց է մեր համալսարաններում, ցավոք պետք է ասեմ, այնպես որ եթե մենք կարողանանք այս մի քանի հիմնական թիրախային կետերին տալ գոնե մասնակի, այսպես ասած, ուղղվածություն աշակերտներին, կարծում եմ, որ կարող ենք ասել, որ արմատ եւ ծիլ իրավունք ունի գոյություն ունենալու որպես նախագիծ։ Անի քիչ առաջ, որ խոսում էինք ծրագրի լայման մասին, հա, դպրոցների ավելացման, ես հիշեցի, որ համացանցում ինձ հանդիպել են նաև մի տեղեկություն, որ ծրագրին միացան նաև Արցախից բռնագաղթված, հա, մեր հայրենակիցների, մեր եղբայրների երեխաներ, նրանք նույնպես, հա, ինձ հետաքրքիր է, նրանք այդ հետազոտական աշխատանքը անելիս գալիս հասնում են մինչև վերջի, հա, այդ ողբերգական դեպքերը, թե չէ։ Դա քրքիր մի բան ասեմ, որ այս տարի շատ ուրախացա, որ մեզ միացան նաև արցախցիներ, ես իրականում ուզում էի, որպեսզի Արցախից բռնի տեղահանված աշակերտներն էլ միանան մեզ, այստեղ էլ կարևորությունն այն է, որ իրենք իրենց չզգան առանձնացված, նախագծի մի մաս դառնան, եւ եղավ Արմեն Հովանիսյանի անվան դպրոցից եղան աշակերտներ եւ Միսակ Մեծարենցի անվան դպրոցից եղան, թվով 5 աշակերտ, ովքեր ոչ թե իրենց արմատներն էին շատ ուսումնասիրել, այլ իրականում գրել են իրենց զգացողությունները վերջին դեպքերի հետ կապված 2023 թվականի։ Շատ զգայուն, այսպես ասած, թեմա իրենց համար, եւ իրենք փաստորեն թղթին էին հանձնել իրենց զգացմունքները, թե ինչպես էին վերջին անգամ տղաներից մեկն էր գրել դուռը փակել, բանալին վերցրել իր հետ, որովհետև ինքը գիտի, ինքը հետ է գնալու եւ իր տան դուռը բացելու իր բանալիով։ Ես կարծում եմ, որ
Այստեղ պետք չէր անպայման ուղղորդել, որ միայն ու միայն արմատներն ուսումնասիրեն, սա էլ շատ կարևոր բաղադրիչ էր այս տարվա մեր ծրագրի համար, ունենալ այն, ինչ ուզում է աշակերտը գրել, ինչ որ զգացել, ինչի միջով անցել է. Որի համար ես շնորհակալ եմ այդ դպրոցի ուսուցիչներին, ովքեր կարողացան այս աշակերտների հետ աշխատել և ունենալ վերջնական արդյունք։ Լավ, Անի, տեսնում եմ, որ ձեր ձեռքին է Արմատ և Ցիլ հրատարակված ժողովածուն, որտեղ 34 հա կարծեմ։ Չէ, մենք առաջին տարում ունեցան 28 աշակերտ, 28 պատմություն, սակայն ծաղկակաղ արեցինք և ընտրեցին 22-ը, քանի որ 6-ը չէին համապատասխան մինչոր կերպ մեր նախագծի չափանիշներին։ Ժողովածում ունենք 22 պատմություն, և այստեղ հիմնականում, այո, շատ է ցեղասպանության թեման, որովհետև ինչքան էլ որ խորանանք մեր արմատների մեջ, ամեն դեպքում բախվում ենք ցեղասպանության հետ։ Հետաքրքիրն այն է, որ իրականություն դարձավ այս գաղափարը, ես դրա համար շատ ուրախ եմ։ Այս տարի մենք ունեցանք այդ երկու մեծ կարևոր փոփոխություն, ավելացումը մեր ծրագրին, արցախցիների ներգրավելը և ինչպես նաև այս ժողովածուի լույս տեսնելը։ Անի, ես մի քիչ լավ չեմ պատկերացնում, դա նաև մրցութային բան է, հաղթողների եք որոշում, հա։ Իհարկե, ունենք մենք անկախ ժյուրի, նախ ասեմ, որ մենք պարզապես չենք հայտարարում և ասում գնացեք և ուսումնասիրեք գրեք, մենք իրականում իրականացնում ենք ուսուցողական դասընթացներ, այս տարի օրինակ մենք նախատեսում ենք 8 շաբաթը մեկ անգամ 8 դասընթաց, որի շրջանակներում տարբեր փորձագետներ, տարբեր մասնագետներ կիսվում են իրենց խորհուրդներով և ուղղություն տալիս աշակերտներին, թե ինչպես պետք է սկսել հետազոտությունը, ինչ երինից ներկայացնում հետազոտությունը և մեր նախագծի շրջանակներում ինչ հետազոտության պահանջներ մենք ունենք, անպայման պետք է աղբյուրները նշվեն, որտեղ դա գրագողության այլապես կվերածվի, դա շատ զարմանքի առաջացնում և աշակերտների, և նույնիսկ ուսուցիչների մոտ, երբ որ մենք շատ պարտադրվում ենք, որպեսզի իրենք անպայման աղբյուրները նշեն որտեղից և այլն, աշխատանքներից հետո, երբ որ մենք վերջացնում ենք այդ ուսուցողական բաղադրիչը մեր ծրագրի, հետո մենք ունենում ենք նաև հյուրեր, փորձագետներ, ովքեր տարբեր կառույցներից են, ցեղասպանության թանգարանի ինստիտուտից, Մատենադարանից, ազգագրության ինստիտուտից եւ այլն, ովքեր նույնպես կիսվում են իրենց փորձով, թե ինչպես են ուսումնասիրել իրենց արմատները, օգնում են նաև ընտանեկան ծառ կազմելու, նաև հարցաշարեր ենք փորձում ստեղծել, որոնց օգնությամբ աշակերտները կկարողանան հարցազրույցներ վերցնել իրենց տան անդամներից, որպեսզի այդ նյութերը հետագայում կարողանան զուգադրել միասին և թղթին հանձնել։ Եվ ինչպես գրել ես ամբողջ, ինչպես թղթին հանձնել հավաքած նյութը։ Անցած տարի ունեցանք փորձ, որ երկու աշակերտ նաև տեսանյութեր պատրաստեցին, դրան զուգահեռ ոչ միայն գրեցին, այլ տեսանյութ։ Սա լրացուցիչ նյութ է, քանի որ սա շարադրությունների ստեղծագործական մրցույթ է։ Հետո արդեն տալիս ենք հայտարարություն, որի ընթացքում տալիս ենք դաթար 1-1 ու կես ամիս, որի ընթացքում իրենք արդեն անցնում են գործնական աշխատանքներին, սկսում են արդեն իրական աշխատանք, հարցազրույցներ, ուսումնասիրում են տարբեր գրքեր, աղբյուրներ եւ այլն, եւ արդեն երբ վերջնաժամկետին հանձնում են մեզ։ Մենք ամեն տարի փոփոխում ենք մեր ժյուրիի անդամները, ովքեր անկախ մարդիկ են, գրողներ են ժամանակակից, հասարակագետներ են, պատմաբաններ են եւ այլն, ովքեր կարդում են, ունենք հատուկ նախատեսված ռուբրիկ, որով գնահատում են, գնահատման սանդղակուն են, գնահատում են եւ արդեն վերջնական արդյունքում ունենում ենք հաղթողներ, ունենք չափանիշներ։ Դրա այն է, որ պետք է լինի ընդհանրենք 1000 բառի սահմաններում, պետք է անպայման ունենա արխիվային նյութ, պետք է լուսանկարներ լինի, անպայման հղումները պետք է լինեն, տեղանուրվան հետ կապված պետք է անպայման ուսումնասիրություն կատարված լինի։ Այդ բոլոր չափանիշները եթե կան եւ սանդղակով տեսնում ենք, որ գնահատման ամեն ինչ տեղն է եւ գեղեցիկ շարադրանք ունի, արդեն բնականաբար ուրվագծվում է արդեն հաղթողը։ Մենք ունենք Սուրեն Հանիսյանի անվան լավագույն աշխատանք անվանակարգը, դա ամենալավ աշխատանքներն են համարվում, 3-ն են իրականում լինում, այս տարի, քանի որ ունենք արցախցիներ, ունեցանք նաև մեկ այլ անվանակարգ, Արիս Բաբայանի անվան, Արիս Բաբայանը առաջին արցախյան պատերազմի հրամանատար է եղել, ով զոհվել է հենց պատերազմի դաշտում, ընտանիքը, որ բնակվում է Միացյալ Նահանգներում, Արեզոնայում, մեծ սիրով համաձայնեց, որպեսի 3 լավագույն աշխատանքների մրցանակները իրենք հաղթեն, և քանի որ այս տարվա մեր գլխավոր աջակիցը ցեղասպանության թանգարանի ինստիտուտն էր, հիմնադրամներ, մենք նաև ունեցանք 1 մրցանակ հենց ցեղասպանության թանգարանի ինստիտուտ հիմնադրամի կողմից, որպես լավագույն հետազոտական աշխատանք։
Ունենք այլ անվանակարգեր, բայց հիմնականում այս 3 անվանակարգերն են, որ լավագույններն են Այսինքն առաջացնում։ ժողովածուն հրատարակված բոլոր նյութերը չէ, որ պարտադիր չէ, որ մրցանակակիր լինեն։ Պարտադիր չէ։ Եվ այստեղ անպայման մենք ունենք աշակերտի լուսանկարը, փոքրիկ կենսագրական ինֆորմացիա եւ ինք որ անվանակարգում է հաղթող ճանաչվել եւ ընդհանրապես Ինձ որպես գրողի հետաքրքրում է, տեսեք, նախագծային հետազոտական աշխատանքը, այդ հմտությունները, հա, ձեռք բերելը չափազանց կարևոր է, բայց արդյոք պատահում էին աշխատանքներ, որոնց հեղինակների մեջ դու գրողական, որոնց շրջանակի մեջ գրողական ձիրք էիք տեսնում։ Իհարկե, ունենք Միլենա Գրիգորյան, Միսակ Մեծարենցյան անվան դպրոցից, ով ոչ միայն իր արմատներն են ուսումնասրել, այլ այս տարի նա արդեն ստեղծագործական աշխատանք էր ներկայացրել եւ հաղթեց լավագույն ստեղծագործական աշխատանք մրցան անվանակարգում։ Այո, ունի ձիրք Միլենա եւ բավականին գեղեցիկ գրում է։ Անի այ հիմա գանք ուրեմն անցած մեր հանդիպանը որ շուշտ արուկ էս առաջ էր դուք ասում էիք որ հաղթեցին ապրելով ժողովածուն որ ամերկոմի որբանոցների 34 այսպես մանուկների հետագա ճակատագրի պատմությունն է հետագա կյանքի պատմությունն է ֆիլմ պիտի դառնա պատրաստվում էիք հա դա փաստագրական վավերագրական ֆիլմ դարձնել Արդյոք կարողացաք իրականացնել այդ նախագիծը։ Իրականություն դարձավ, այո, ի ուրախություն մեզ իրականություն դարձավ։ Ֆիլմը նկարահանվեց եւ արդեն 2-3 ցուցադրություն եղավ Հայաստանում։ Եվ ֆիլմը որպես լավագույն փաստագրական ֆիլմ այդ անվանակարգում պաշտոնապես ընտրվել է, ցուցադրվել է հոկտեմբերի 25-ից 27-ը Միացյալ Նահանգներում ԱՐՓԱ միջազգային ֆիլմ փառատոնում, ինչպես նաև թույլտվություն են, այսպես ասած, համաձայնություն է տվել են, որպեսզի ֆիլմը նաև ցուցադրվի Pomegranate միջազգային ֆիլմ փառատոնում Տորոնտոյում, սա որպես որևէ անվանակարգում չի նոմինացվել, պարզապես այդ ցուցադրվելու համար։ Նախնական պայմանավորվածություն նաև կա, որ ֆիլմը ցուցադրվելու է Արգենտինայում, բայց դա կլինի ավելի 20 ապրիլի 24-ի կողմերը, հայկական համայնքի կողմից դա կցուցադրվի եւ հետաքրություն կա Ֆինլանդիայում ֆիլմը ցուցադրվելու համար։ Ֆիլմի, այսպես ասած, նախագծի հեղինակը ես եմ, բայց ֆիլմի ռեժիսորը Լիլիթ Մխիթարյանն է։ Ֆիլմը իրականություն դարձավ 55 րոպե, ցուցադրվեց նաև Հրանտ Մաթևոսյան արվեստի կենտրոնում եւ Նարեկացի արվեստի միությունում ցուցադրվեց եւ մեկ անգամ Գյումրիում։ Անի, ես հասկանում եմ, թե ինչպես կարող է հետաքրություն ծնել, առաջացնել հա մեր երկրի համար սաներում բայց ինչ է կարծում ինչու դա պիտի հետաքրքրի հա արտասահմանցի ուսանողին որովհետև նախև առաջ սա միայն ցեղասպանության մասին չէ սա նաև մեծ հումանիզմի մասին մարդասիրության մասին է չմոռանանք որ ամերկոմի այդ որբանոցները ամերիկացիների եւ կառավարության աջակցության կողմից էին ստեղծվել եւ դրանով պատկերացնում եք 20000 որբ հա որքան գիտեք 20-ից ավել նույնիսկ եղել են տարիներ մինչեւ 25-30000 որբանոցներում եւ արվարձաններում միայն մի քանի որբանոցները չեն կարող այլ բոլոր որբերին իր պահել շատ էին որբեր նաեւ արվարձաններում սակայն ծրագրեր ունեին երբ որ ենք շարժական խոհանոցներ էին պատրաստել տանում եւ կերակրում էին որբերին եւ գաղթականներին այնպես որ շատ մեծ աշխատանք է տարվել եւ շատ սա մեծ մարդասիրություն է սա միայն հայերի համար չի սա համաշխարհային եւ համամարտկային ինչ որ պատմության մի մաս է եւ կարծում եմ որ բոլոր մարդիկ պետք է իմանան սրա մասին որ սա եղել է 20-րդ դարի ամենաառաջին եւ ամենամեծ ամերիկայի միացյալ նահանգների կողմից ամենամեծ մարդասիրական օգնություն Անի ես մի փոքր նայելով այդ պատմությունները տեսա որ հասկացա որ այդ որբանոցներում բացի սնունդից, հա, ասենք, բացի կենցաղային հնարավոր քիչ թե շատ հնարավոր, հա, տանելի պայմաններ ապահովելուց հետո, ապահովելուց բացի նաև կրծություն են տվել եւ ինչ էլ հետաքրիր որ կրծությունից զատ կամ դասաժամերից հետո նաև ամեն մեկին ըստ իր նախընտրության արեստներ են սովորեցրել, որպեսզի հետագայում, ասենք, որբանոցից դուրս գալուց հետո իրենց հացը կարողանան վաստակել։ Այս պատմություններում արդյոք շատ կան այդպիսիները, որ պատմում են, հա, որ այսօրվա մեր աշակերտը պատմում է, որ իր հա այդպես նախնին, որ որբանոցից դուրս է եկել, հետո կարողացել է այդ արեստով առաջ գնալ։
Կան պատմվածքներ, պատմություններ կան, որ աշակերտները խորանում են եւ բացահայտում են, թե ինչ դարձան որբանոցից հետո եւ կյանքում ինչպես հաստատվեցին, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այն, որ որբը կարողացավ ընտանիք կազմել եւ մեծ ընտանիք կազմել եւ ժառանգ տալ կրթությունից բացի, եւ կարողացավ կյանք տալ, չէ, սերունդ տալ, դա էլ հաղթանակ եմ համարում ես։ Այստեղ մի պատմություն կա, երբ ազգականը աշակերտներից մեկի հայտնվում է Եթովպիայում որբանոցից հետո, սա իհարկե Ալեքսանդրապոլի որբանոցի հետ կապված է, գիտենք, որ որբանոցներ եղել են շատ-շատ երկրներում, հենց այդ Ամերկոմի որբանոցները, եւ նվագել է Եթովպիայի ազգային ինչպես է նվագախմբում, որը շատ հայտնի է եղել, դա օրինակ իմ համար շատ հետաքրքիր բացահայտում էր, որ հայը ինչպես է հասել Եթովպիա եւ ինչպես են հայերը ստեղծել այդ նվագախումբը եւ ինչպես է արքայազնը Եթովպիայի ինչ մեծ սեր է տածել այդ որբերի նկատմամբ, ինչ որքան է տարել իր մոտ, պաշտպանել, պահել եւ այլն եւ այլն։ Այդ մասերն էլ շատ հետաքրքիր էր, որտեղ կա այս ժողովածույում կա ուսումնասիրել եւ փաստորեն բացել։ Դե ամբողջությամբ չեմ կարդացել, դրա համար հարցրեցի, բայց մի ուրիշ հարցեր ունեմ դրա հետ կապված, այդ Ամերիկոմի այդ որբանոցից, որ հիմա այդքան խոսում ենք, դուրս են եկել մի քանի նշանավոր, հա, այդպես գրողներ, նշանավոր մարդիկ, ասենք Խաչիկ Դաշտենց, Գուրգեն Մահարի, Հովհաննես Շիրազ, հիմա կան այդպես նշանավոր անուններ, որոնք հետագայում Սփյուռքում հաստատվելով այդպես մեծ հեղինակության են հասել։ Անկեղծ ասած, դեռ չենք հանդիպել նմանատիպ պատմություններ, դեռևս չենք ունեցել աշակերտների կողմից, որ հայտնի մարդիկ են դարձել եւ այլն եւ այլն, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ յուրաքանչյուր պատմություն իր մեջ ունի շատ յուրահատկություն, ունի շատ զգայուն կողմ եւ շատ յուրահատկություն։ Ունեցել ենք մի աշակերտ, ով ուսումնասիրություն անելուց հետո անկեղծ իր ուսուցչին ասել է, որ ես ունենալով այսպիսի արմատներ հիմա ամաչում եմ, որ ես լավ չեմ սովորում։ Ես կարծում եմ, որ դա շատ կարևոր է, սա փոփոխություն բերող, մարդու մեջ ինչ-որ փոփոխություն բերող բան է, եւ երբ ուսումնասիրել եւ տեսել եմ, որ արմատները գնում են մինչեւ 15-րդ դար, եղել են վանականներ, ովքեր գիր ու գրականության մեծ սիրահար են եղել, կա այստեղ, եւ աշակերտի մոտ փոփոխություն մտցնելը, որ եւ մի քիչ ավելի ձգվելը, որ այսպիսի սերունդի ներկայացուցիչ եմ ես, ուրեմն ես մեծ պարտավորվածություն ունեմ հետագայում ավելի լավ սովորելու, լավ մարդ դառնալու, ինչպես իմ նախնիներն են եղել, կարծում եմ, որ սա էլ շատ մեծ նշանակություն ունի։ Անի, մի անգամ հարց եմ ուզում տամ, դուք որին մասնակի արդեն պատասխանեցիք, ես ուզում եմ, ինձ հետաքրում էր, թե այդ ուսումնասիրությունները կատարիս, այնպես չի, չէ՞, որ իրենք ամեն ինչ գիտեն եւ նստում շարադրում են, իրենք ուսումնասիրություններ են անում, այդ ուսումնասիրությունների պահին, հա, դուք բերեցիք օրինակ, երբ երեխան հպարտությամբ է լցվել, երբ ծանոթացել է, հա, իր նախների կյանքին, նրանց արած գործին, նրանց թողած ժառանգությանը եւ այլն, իսկ լինում է նաեւ հակառակը։ Երբ որ արդյոք դա մեծ այդպես դեպրեսիայի չի կարող բերել, երբ որ երեխան ուսումնասիրություններ կատարելով կարող է հանկարծ հանդիպել, ասենք, իր պապի կողմից ինչ-որ բանի կատարած ինչ-որ բանին, որը կարող է իրեն այդպես խրտնեցնել։ Անկեղծ ասած, դեռ չենք հանդիպել եւ հուսամ չենք էլ հանդիպելու։ Իրականում աշակերտները շատ սկզում շատ զարմացական ինչ որ զգացողություն են ունենում։ Իրենք հայտնագործություններ անում են այնուամենայնիվ։ Իրականում, հա, որովհետեւ կարող ենք ասել, որ իրենք շատ մակերեսային գիտելիքներ ունեն, եթե ունեն իհարկե։ Այնիվ որ խորանում են, սկսում են հարցազրույցներ տատիկից, պապիկից, պապիկի հորեղբորից, ովքեր որ կան, դե ամեն դեպքում չեն կարող շատ խորանալ, իրականում շատ զարմանում են։ Մի քանի դեպք եղավ, երբ աշակերտները մի փոքր ընկճվածություն ունեցան ոչ թե պապիկի արարքների համար, այն, որ հողը թողեցին հետ եկան, օրինակ, այո, այդ ընդհանուր ստրես, ես հասկացա, ոչ թե կոնկրետ քո հարազատի, հա, կամ քո ազգականի վարքի պատճառով կարող ես, ուղղակի կարող են կճախ սկսվել այդ համատարած այդ վիճակի եւ դրա դեմ անզորության, հա, այդպես թողած ազդեցության։ Օրինակ, պատմություններ կան, երբ գյուղից են եղել նախնիները, որ հիմա Ադրբեջանի տարածքում է, եւ երբ ուսումնասիրում են, որ թողել են գյուղը, որովհետեւ տարբերակ չեն ունեցել, այ դա մի քիչ, բայց ես կարծում եմ, որ դրան բացական պետք չի նայել, ավելի լավ է աշակերտ իրազեկված լինի, պատրաստ լինի, որ այդ իր հողն էր պարզապես էլի հանգամանքների բերումով թողեց, քան թե լրիվ թմբիրի մեջ լինի, ոչինչ չի մանա իր պատմության մասին, եւ ունենք նաեւ աշակերտներ, ովքեր իրականում ավելի քան համոզված են, որ այդ
իրականությունը արդարությունը տեղի կունենա եւ այդ հողերը կվերա իր կվերադարձվեն իրենց սեփակ իրենց տերերին, այնպես որ դա էլ կարևոր բան է։ Ես գիտեք, ուզում եմ մեկ անուն տալ, այստեղ շատ կարևոր, այս ժողովածուն չէր լինի, եթե մեզ չաջակցեր տպագրության հարցում բժիշկ, լեզվաբան, Նյու Յորքի գիտությունների ակադեմիայի պատվավոր անդամ պարոն Հակոբ Անթափելյանը, ով մեծ սիրով օգնեց մեզ, աջակցեց, որպեսզի այս ժողովածուն լինի, սա մեր առաջին ծիծեռնակն է, եւ մենք այս տարվա մեր պատմությունները ուզում ենք արդեն երկլեզու դարձնել, հայերեն եւ անգլերեն, որտեղ ուզում ենք, որ նաեւ այդ պատմությունները ընթերնելի լինի եւ հասանելի լինի այլ ազգերին, որպեսի կարդան, մենք գիտենք այս պատմությունները, ուզենք նաեւ մի փոքր իրազեկությունը բարձրացնենք։ Երբ է ամփոփվելու այս տարվա մրցույթը? Այս տարվա ամփոփվեց արդեն, հուլիս ամսին ամփոփվեց, շնորհակալ եմ նաեւ ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամի տնօրեն Տիկին Գզոյանին, ով մեծ սիրով մեզ հյուրընկալեց, մենք այնտեղ անցկացրեցինք մեր մրցանակաբաշխությունը, ինչպես նաև մենք ունեցանք հեռախոսա զանգեր արտերկրից, մեզ իր ուղերձը ուղարկեց Ռիչարդ Հովանիսյանի դուստրը Անի Հովանիսյան, ով ռեժիսոր է, ով մեծ սիրով տեսանյութ էր ուղարկել իր արմատների մասին, նաև ժամանակակից գրող Կատյա Գյոզալյանն էր Միացյալ Նահանգներից ուղարկել իր ուղերձը, այնպես որ ամեն դեպքում փորձում ենք ոչ միայն սահմանափակվել Հայաստանով, այլ ուզում ենք, որ սա լինի բազմակողմանի։ Այդ իսկ պատճառով մենք այս տարի նպատակ ենք նաև հետապնդում, որպեսզի մեզ միանան նաև Սփյուռքից աշակերտներ։ Չգիտեմ դա իրականով որքանով կարողանանք իրականացնել, որտեղ այստեղ կա լեզվի խնդիր, բայց ամեն դեպքում փորձում եմ կապ հաստատել հայկական դպրոցների հետ եւ հրավիրել, նախնական հրավեր անել, որպեսզի երբ որ արդեն պաշտոնական հայտարարությունը գնա մրցույթի երրորդ տարվա արդեն, որ դեկտեմբերին է լինելու, որ մի քանի աշակերտ նաեւ ունենանք Սփյուռքից, Եվրոպայից, կոնկրետ Իսպանիայից կա արդեն համաձայնություն մի քանի աշակերտի, նաև ուրախ կլինեմ, եթե մենք կարողանանք Միացյալ Նահանգներից ունենանք մի քանի աշակերտ։ Գիտեք, Միացյալ Նահանգներից կամ Իսպանիայից կարող են միանալ անկախության տարիներին կամ վերջին շրջանում հեռացածների զավակները, բայց ես կարծում շատ օգտակար կլինի մեր ավանդական Սփյուռքից, ասենք միջին արևելքից, Պարսկաստանից, որտեղ հայերեն գրելու խնդիր չունեն, դպրոցներ կան շատ եւ ենթադրենք, թե դժվար է, ասենք, Ռուսաստանից բերել կամ, բայց նրանք են ցեղասպանության, հա, այդպես ասած, անմիջական ժառանգներ, վերապրածների ժառանգներ, ովքեր Սփյուռք ձևավորեցին եւ նրանք գուցե ավելի շատ բան պատմեն։ Ի նկատիք ունենանք, շնորհակալություն շատ, սա առաջին փորձն է, տեսնենք ինչպես կստացվի, իհարկե մենք ցանկանում ենք, որպեսզի ընդլայնվի աշխարհագրությունը եւ շատ հայեր Սփյուռքում բնակվող մեզ միանան, որպեսզի սա լինի համապարփակ ծրագիր, չլինի միայն հայաստանցիների համար, այս սա լինի եւ Սփյուռքի համար, եւ Արցախից բռնի տեղահանվածների համար, եւ այս նախագիծը դառնա մի նախագիծ, որը բոլորի համար է, բոլորիս համար է, այսպես ասած։ Անի, երբ դուք հիմնադրում եք աջակիցներ հասարակական կազմակերպությունը, հատուկ այս ծրագիրն էիք հետապնդում, թե աջակիցները հասարակական կազմակերպությունը նաեւ այլ ծրագրեր իրականացնում։ Իրականում շատ վաղուց է հիմնադրվել, 2006 թվականին է հիմնադրվել, տարբեր ծրագրեր են հիմնականում իրականացրել, են կրթական, սոցիալական ծրագրեր, սակայն այս ծրագիրը կարծես թե դառնում է հիմնական մեխը, որը ես իրականում շատ եմ ուզում, որպես այս ծրագիրը ունենա իր տրամաբանական աճը, ընդլայնվի եւ դառնա, ես այսպիսի մի հետաքրքիր բան եմ նպատակ եմ հետապնդում, որ ունենանք մի փոքր մոդուլային դասընթաց, որի օգնությամբ հաջորդի պատմության ուսուցիչները, անկախ նրանից աշակերտը կմասնակցի արմատ եւ ծիլին թե ոչ, այդ մոդուլով կարողանա ամբողջ դասարանին ներգրավի իր արմատներն ուսումնասիրելու գործընթացի մեջ։ Եթե մենք դա արդեն պատրաստ է, միայն մնում է, որպեսզի մենք ուսուցիչների հետ քննարկենք եւ կամ ընտրովի, այս տարի ես ուզում եմ առաջարկել մեր մասնակից դպրոցներին կամ ընտրովի, ովքեր կցանկանան ուսուցիչները, որպես այդ մոդուլով ամբողջ դասարանին ներգրավեն, որ ոչ միայն հատուկ այն աշակերտներ մասնակցեն արմատ եւ ծիլին, պետք չի մասնակցության մասին չի, այլ նրա մասին է, որ դասարան անկախ նրանից կմասնակցի արմատ եւ ծիլին թե ոչ, ուսումնասիրի արմատների, կարծում եմ, որ դա շատ բան կփոխի մեր աշակերտների մեջ, ամեն դեպքում իրականանան իրենց արմատների մասին, կիրազեկվեն
Եվ միգուցե ավելի մեծ հետաքրություն կտածեն եւ ընտանիքի պատմության նկատմամբ եւ նաեւ մեր երկրի պատմության նկատմամբ։ Իսկ չկան օրինակներ, ասենք եթե ոչ ամբողջ դասարանը, ապա գոնե եթե դասարան մի աշակերտ, եթե սկսում է դետազոցությամբ զբաղվել, պատմում է իր ընկերներին, այդպես օրինակներ չունեք, որ ասենք համակի, ենթադրենք թե իր մտերիմ ընկերներին կամ դասարանի մի քանի հոգու, որոնք նույնպես, հա, ասենք միանան կամ չմիանան, բայց իրենց նույնպես գրավի այդ գաղափարը, որ իրենք նույնպես սկսեն ուսումնասիրել իրենց արմատները։ Իրականում կան, եւ անցած տարի առաջին տարին, երբ որ մենք իրականացրեցինք, ունենք մի շատ լավ օրինակ, Արմեն Հովանեսյանի անվան դպրոցից 9-րդ դասարանցիները ընտրել էին մեկ պատմություն, սակայն ամբողջ դասարաններ ուսումնասիրել այդ պատմությունը։ Եվ վերածել էին շատ հետաքրքիր բեմադրության, մինչև որ մրցույթին մասնակցեցին։ Իրենք իր լավագույն նախագծային աշխատանք անվանակարգում հաղթող ճանաչվեցին անցած տարի, եւ իրականում շատ հետաքրքիր ձևով էին ներկայացրել այդ պատմությունը։ Ժառանգներին նաեւ հրավիրել էին այդ միջոցառման օրը, շատ հուզիչ էր, այնպես որ մեկ պատմություն ընտրել էին, սակայն ամբողջ դասարանով էին աշխատել։ Ես պարզապես ուզում եմ իմ մեծ շնորհակալությունը հայտնել այն բոլոր մարդկանց, այն բոլոր կազմակերպիչներին, կազմակերպություններին, բոլոր հաստատություններին, անհատներին, ուսուցիչներին, աշակերտներին, ովքեր իմ կողքին կանգնեցին 2022-23 թվականից սկսած, եւ իմ հետ դեռևս փորձում են շարունակել ճանապարհը։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը, որպես աջակից կազմակերպություն, երկրորդ տարին է արդեն մեզ աջակցում է գրքերի, մրցանակների առումով, ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամին եւ Հայաստանում ամերիկյան խորհրդների հայաստանյան գրասենյակին, քանի որ 2 տարի արդեն մեզ հետ են։ Անի մեկ անգամ եւս շնորհակալ եմ, ձեզ հաջողություն եմ մաղթում, կարծում եմ կարևոր նախաձեռնություն է, կարևոր գործ եք լցված եւ մեր մանուկներից, մեր աշակերտներից, որքան շատ մարդ իմանա իր արմատների մասին, հա, թե ինչ ցիլ կտա, դեռ դժվար է ասել, բայց կարծում եմ, որ բարի ցիլեր կտան, բարի բողբոջներ կտան։ Շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Իսկ մենք շարունակենք տաղավարի եթերում քննարկել մեր կրթության եւ գիտության խնդիրները ամենատարբեր դիտանկյուններից։